Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ, շարունակում ենք ճշմարիտ ճանապարհ հաղորդաշարը Արցախի հանրային հեռուստատեսությամբ։ Այսօր ձեզ խոսելու եմ մի բանի մասին, որի մեր ազգի մեծամասնությունը ուշադրություն համարյա չի դարձնում, իսկ դա անչափ կարևոր եւ պատասխանատու գործ է ընտանիքների համար, ծնողների համար, տատիկների ու պապիկների ու մեծ ազգականների համար։ Խոսքը երեխաներին աղոթել սովորեցնելու մասին է։ Ես այս ամառ, երբ որ եկել էի Արցախ, մի քանի օրով գնացի Ծմակահող գյուղ։ Այնտեղ ռազմահայրենասիրական ճամբար էր կազմակերպված եւ 3 պատոկներով էր այդ ճամբարը, առաջի պատոկի մեջ եկել էին 88 երեխաներ հերթափոխի մեջ։ Ուրեմն առաջի օրը, երբ որ ես խոսում եմ երեխաներին երեկոյան կրակի շուրջը իրենց հոգեվոր կյանքի մասին, ես իրենց մի հարց տվեցի։ Պատասխանը ինձ շատ զարմացրեց ու շատ տխրեցրեց։ Ես իրենց հարցրեցի, ասացի երեխեք բարձրացրեք ձեր ձեռքերը նրանք, ովքեր ամեն օր աղոթելու սովորություն ունեն։ Ինչ եք կարծում, քանի հոգի իրենց ձեռքը բարձրացրեցին։ 88 երեխաներից ոչ մեկն իրենց ձեռքերը չբարձրացրեցին։ Սա ստատիստիկա է, չէ՞։ 88 երեխաներ եկել են Արցախի տարբեր տեղերից, 11-ից 18-17 տարեկան, տղաներ, աղջիկներ, ունեն շատ լավ մտքեր, շատ պարզ մաքուր սիրտ երեխեք էին, սիրում են երաժշտություն, սիրում են կյանք, սիրում են հավաքվել, իրար հետ նստել, խոսել, ընկերություն անել, սպորտով զբաղվել, սրանք բոլորը լավ բաներ են, եւ շատ մաքուր սրտեր ունեն այդ երեխաները, որտեղ ես իրենց հետ 3-4 օր շփվեցի, բայց երբ որ ես իրենց հարցրեցի, թե երեխեք ձեզանից քանի հոգի ունի ամեն օր Աստծուն աղոթելու սովորություն։ Ոչ մեկն իրենց ձեռքերը չբարձրացրեց։ Սիրելի բարեկամներ, մենք պետք է սա փոխենք մեր ազգի մեջ, որովհետև մեր ազգի վիճակը հիմա լավ չի, եկեք ազնվորեն խոսենք։ Եվ եթե հիմա լավ չի, դուք պատկերացնում եք, որ հələ քիչ շատից էլի աղոթողներ կան։ Դուք պատկերացնում եք ինչ կլինի մեր ազգի վիճակը եւ մեր պետականության վիճակը սրանից 20 տարի հետո, 30 տարի հետո, երբ որ մենք մեծերով մեծացնում ենք մի սերունդ, դաստիարակում ենք մի սերունդ, որոնցից ոչ մեկը Աստծուն չի աղոթում։ Բայց մենք ո՞նց ենք քրիստոնյա ժողովուրդ։ Բայց մենք ո՞նց ենք ստեղ ընդեղ նստում ասում մենք առաջի քրիստոնյա ազգն ենք։ Այսպես ո՞նց կլինի սիրելի ժողովուրդ։ Մենք ծնողներս պարտավոր ենք Աստծու առաջ մեր երեխաներին Աստծու արքայության մարդիկ մեծացնել։ Աստված երեխաներին տալիս է մեզ, ծնողներիս, որպես ներդրում մեր կյանքի մեջ, որպես մխիթարություն մեր կյանքի, մենք էլ հայ ժողովրդով ինչքան ենք երեխա սիրում, չէ՞։ Մենք շատ ենք սիրում մեր երեխաներին։ Բայց եթե սիրում եք ձեր երեխաներին, ու ձեր երեխաներին ավտո տալիս եք, iPhone տալիս եք, iPad տալիս եք, փող տալիս եք, տուն տալիս եք, հարսանիքն անում եք, ամեն ինչ անում եք այդ մարմնավոր բաները, դուք եւ ձեր երեխային ոչինչ չեք անում, որովհետեւ ես շատ խոսում եմ երիտասարդ ընտանիքների հետ, նրանցից ոչ մեկը ամուսնական կյանքի նույնիսկ պատրաստված չի։ Սա նրանից է, որ մենք փոքր տարիքից երեխաների ժամանցի համար ամեն ինչ անում ենք, բայց ոչ մի լավ բան չենք անում։ Սա շատ կարևոր է։ Դրա համար մենք կարելի պետք է սկսենք մեր երեխաներին, եթե չենք ուշացել, արդեն աղոթել սովորեցնել։ Ամեն օր աղոթել սովորեցնել։ Նայեք, վերցրեք մի ծառի ճյուղ։ Այդ ծառի ճյուղը հələ կանաչ է, եթե նոր է կտրվել։ Այդ ծառի ճյուղը դեռ մի քանի օր կանաչ կմնա։ Կամ դուք ծաղիկներ եք գնացել առել, բոլորը սիրում են, չէ՞ ծաղիկներ։ Գնացել եք ծաղիկներ եք առել։ Այդ ծաղիկները դուք դրել եք ջրի մեջ, վազայի մեջ, եւ այդ ծաղիկները մի 4-5 օր շատ մի շաբաթ դեռ կմնան կանաչ ու գեղեցիկ կմնան։ Բայց դուք բոլորդ էլ գիտեք, ես էլ գիտեմ, որ այդ ծաղիկները թորոմելու են ու նետվելու են, թափվելու են աղբարկղի մեջ, աղբամանի մեջ։ Ինչի, որովհետև նրանք կտրվել են իրենց կյանքի աղբյուրից։ Ճյուղը կտրվում է իր բնից, որդատունկից եւ գնալով չորանում է։ Նույնպես էլ մենք։ Եթե մենք կտրվենք մեր կյանքի աղբյուրից, մեր Տեր Հիսուս Քրիստոսից, մեր Աստծուց, մենք գնալով չորանալու ենք ու վերջանալու ենք։ Այս հələ որ ապրում ենք սենց, մեր մեջ ինչ որ շնորհ կա, այդ ժամանակավոր է տրված։ Նույնպես էլ մեր երեխաները։ Դրա համար անչափ կարևոր է, սիրելի ժողովուրդ,
Եթե դուք սիրում եք ձեր երեխաներին, եթե դուք մտահոգված եք ձեր երեխաների ապագայի համար, ընտանեկան կյանքի համար, լավ մարդ դառնալու համար, հասարակության գլխին ու ձեր գլխին փորձանք չդառնալու համար, մենք պարտավոր ենք մեր երեխաներին աղոթել սովորեցնել, որպեսզի իրենք լինեն իսկապես աստվածապաշտ մարդիկ, ճանաչեն իրենց Աստծուն։ Եթե չենք անում այս բաները ու մեզ կոչում են քրիստոնյաներ, բայց մենք ո՞նց ենք մեզ կոչելու քրիստոնյաներ։ Եթե չենք անելու այս բաները, չենք սովորեցնելու մեր երեխաներին աղոթել, խոսել իրենց արարիչ Աստծո հետ ամեն օր, դե եկեք նստենք ու ասենք, որ մենք որոշենք, մենք ինչ ազգ ենք, քրիստոնյա ազգ ենք, թե ուրիշ կրոնի ազգ ենք, որովհետև քրիստոնյա ազգ ենք, թե չէ, ես չգիտեմ, մահմեդական չենք, բուդդայիստ չենք, եսին բուդդիստ չենք, ուրիշ բան չենք, բա ինչ ենք մենք։ Մենք պարզապես մեր ցանկությունների հետևից գնացող մարդիկ ենք։ Սիրելի ծնողներ, սիրելի պապիկներ ու տատիկներ, որ հաճախ խնամում եք ձեր թոռներին, սիրելի մեծեր, ձեր փոքրերին, ձեր երեխաներին ամեն օր աղոթել է պետք սովորեցնել։ Առավոտ զարթնեցիք, նախքան մինչև դպրոց գնալը, հավաքեք ձեր երեխեքին, թեկուզ sense բան, երեխեք ջան, եկեք մի հատ փառք տանք Աստծուն, նոր գնանք դպրոց։ Փառք քեզ Տեր Աստված մեր։ Պարզ բառերով աղոթեք։ Դժվար բառեր պետք չեն։ Հատուկ աղոթներ, եթե չգիտեք, չեք սովորել, պետք չի, ասեք Տեր Աստված, շնորհակալություն, որ 7 միլիարդ մարդու միջից մեզ հիշեցիր ու արթնացրիր։ Մենք շնորհակալություն ենք հայտնում քեզ։ Տեր Աստված, Հիսուս Քրիստոսի անունով խնդրում ենք։ Օգնիր մեզ, որպեսզի այսօր մեղք չգործենք։ Քեզ հիշենք, քո պատվիրանները պահենք, կարողանանք զսպել մեր ցանկություններն ու մեր սեփական անձը, բարի գործեր անենք, մարդկանց օգնենք, քեզ սիրենք ու մարդկանց սիրենք։ Հարփոր եւ որդվով եւ ողջույն սրբով, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Սա ասեցիք, երեխաներին տարեք դպրոց։ Թող գնան դպրոց կամ իրենց օրը սկսեն, իրենց կյանքը սկսեն։ Երեխաներին սովորեցրեք ուտելուց առաջ ու ուտելուց հետո աղոթել։ Ուտելուց առաջ ասել, փառք քեզ Տեր Աստված, որ այս ուտելիքը տվեցիք մեզ, որովհետև կաթը ճիշտ է կովից է գալիս, բայց եթե Աստված կովին չպայի չմեծացնի, կաթ չի գա։ Հացը ճիշտ է ցորենից է գալիս, բայց եթե Աստված այդ հողին ուժ չտա, ջուր չտա, երկնքից արևից լույս չտա, ինչքան որ ցորեն որտեղից կլինի։ Ուրեմն մեր երեխաները պետք է սովորեն շնորհակալություն հայտնել իրենց հանապազորյա հացի համար մեր արարիչ Աստծուն, ով տալիս է այդ ամենը մեզ։ Եվ գիտեք, հատուկ պատվիրան կա ուտելուց հետոյի համար։ Ասում է Աստծո խոսքը. երբ որ ուտես եւ կշտանաս, չմոռանաս քո Տեր Աստծուն շնորհակալություն հայտնել, որպեսզի քո սեղանը միշտ առատ մնա։ Քանի տեղ եք տեսել, որ մարդիկ ուտելուց հետո շնորհակալություն հայտնեն Աստծուն։ 1000 տեղ սեղան եք նստել, գենացներ եք ասել, գովել եք մարդկանց, մեծացրել եք մարդկանց, փքում ենք իրենց մեջ իրենց մեծամտությունը, որ սա այն ամենը մեղք կա, մարդուն այդպես մեծամտության դրդել ու գայթակղել։ Բայց քանի անգամ ենք ասել շնորհակալություն Տերս ուտելիքի համար, կերանք կշտացանք, հիշիր բոլոր աղքատներին եւ վաղն էլ մեզ տուր մեր ամենօրյա հացը։ Իսկ երբ որ երեխաները տեսնեն այս ամեն ինչը, իրենք կուզենան գալ մեր հետևից։ Իրենք էլ կսկսեն կապնվել իրենց արարիչ Աստծո հետ եւ իրենք էլ կդառնան աստվածապաշտ ուղիղ մարդիկ, այլ ոչ թե մեծանում են, դառնում են 25-30 տարեկան, ոչինչ չգիտեն Աստծո մասին, իրենց կրոնի մասին ոչինչ չգիտեն, անպատրաստ են ընտանեկան կյանքի մեջ գնալու, ոչ տղամարդը գիտի իրեն ընտանիքի մեջ տղամարդու պես պահել, ոչ էլ կինը գիտի ընտանիքի մեջ իրեն կնոջ պես պահել, ամեն մեկը գնում է իր հեռախոսի հետևից, ամեն մեկը գնում է իր սեփական ցանկությունների հետևից, ամեն մեկը գնում է իր սոցիալական ցանկությունների հետևից եւ լինում են հազար ու մի տեսակի դժվարություններ եւ խնդիրներ ընտանեկան կյանքում։ Սիրելի բարեկամներ, ձեր երեխաներին Կիրակի օրերը եկեղեցի տարեք, որպեսզի իրենք եկեղեցում աղոթել սովորեն։ Օրինակի համար, երբ որ դուք սովորեք որպես քրիստոնյա մարդիկ, որպեսզի դուք սովորեք, եթե դուք գիտեք մեր եկեղեցական պատարագի աղոթները, օրինակ Սուրբ Աստված, Մարմին Տերունական, Հայր մեր եւ այլ տեսակի երգերը, որ մենք երգում ենք պատարագի ժամանակ։ Դուք տունը ասեք, օրինակ Տեր Հիսուսը, Սուրբ Աստված, Սուրբ եւ հզոր, Սուրբ եւ անմա, որ հարյարի մեռելոց ողորմյա մեզ։ Եթե դուք այս աղոթքը անեք տանը ձեր երեխաների հետ, Կիրակի օրը որ գնաք պատարագի, ճիշտ է, երեխան կարող ասի հոգնել եմ, չգիտեմ, ուզենա մեկու մեջ դուրս ունեսանի, փոքր երեխաներ են ոչինչ կպատահի։ Բայց երբ որ օրինակի համար իրենք ծանոթ են այդ աղոթքին եւ գալիս է Սուրբ Աստվածի պահը, դուք երեխային կարող եք շշուկով ասել, առանց ուրիշ մարդկանց աղոթքը խանգարելու։ Բալիկ ջան, այ մա Սուրբ Աստվածն է, հիշում ես, որ մենք տանը աղոթում էինք, հա մամ ջան, դե բալիկ ջան, դու էլ ուրեմն աղոթի, կարող ես դու էլ երգել։
եւ երեխան կսկսի երգել։ Երեխան կտեսնի, որ ինչ որ հոգեհարազատ բան կա տունը արածի եւ եկեղեցու միջեւ, եւ ինքը այդպես կմեծանա։ Ուրիշ բարձաղոտ ձեզ ասեմ, Հիսուս աղոթքը, որ մեր ուղղափառ հավատքի մեջ անչափ տարածված է։ Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստծո, ողորմյա ինձ մեղավորից։ Այս աղոթքը դրեք ձեր երեխայի մեջ, սովորեցրեք իրեն։ Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստծո, ողորմյա ինձ մեղավորից։ Մեկ նախադասություն է։ Երեխան թող ասի դժվար ժամանակներում, հեշտ ժամանակներում միշտ Աստծո հետ խոսի, քննելուց, արթնանալուց, տեղ գնալուց, դպրոց գնալուց։ Գիտեք երեխաները ինչ մի լավ սովորություն ունեն։ Իրենք շատ մաքուր սիրտ ունեն։ Եվ երբ որ օրինակի համար երեխաները լսում են, որ ինչ որ ազգականի, բարեկամի կամ ընկերոջ մի ինչ որ վատ բան է պատահել կամ նեղության մեջ են, երեխաների սիրտը ցավում է, չէ՞ իրենց համար։ Այդ դուք այդ ժամանակ կարող եք, այսպես ասած, համապատրաստից աղոթք ասել։ Օրինակի համար, տունը նստած եք, մեկ էլ լուր ա գալիս, որ այսինչ բարեկամը հիվանդացել է եւ հիվանդանոցում է։ Դուք ձեր երեխային կասեք, վայ երեխեք ջան, մեր հորաքույրը կամ մեր քեռակինը կամ քեռին հիվանդանոցում է։ Երեխաներն էլ նեղվում են, վայ մտահոգում են, եկեք աղոթենք իր համար։ Երեխաներին հավաքում եք ձեր շուրջը, ասում եք Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստծո, օգնիր մեր այսինչ ազգականին։ Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստծո, ողորմիր մեր այսինչ բարեկամին։ Գիտեք, երեխաները կզգան, որ գոնե մի բան արեցինք։ Իրանք չեն հասկանում իրականության մեջ միգուցե, թե իրանք ինչ մեծ գործ են անում, բայց իրենք տեսնում են, որ իրենք գոնե մի բան արեցին։ Իսկ դու գիտեք Աստված ինչքան է լսում երեխաների աղոթքը։ Չէ՞ որ Տեր Հիսուսն ասեց՝ մի արկելեք երեխաներին ինձ մոտ գալ, ու ասեց, ով որ մինչև որ դուք էլ այս երեխաների պես չլինեք, չեք կարող մտնել երկնքի արքայությունը։ Երեխաների աղոթքը այդ իրենց անմեղության մեջ անչափ զորավոր է, անչափ կարևոր է։ Օգտագործեք երեխաների աղոթքը։ Գիտեք, մենք մեր երեխաներին ամեն ինչ տալիս ենք, բացի հոգևոր կարևոր բաներից։ Սրանք այնքան կարևոր են։ Կամ ասենք, մեքենայով տեղ եք գնում, մեկը տեսնում եք հանկարծ միտեղ ինչ որ պատահար է եղել կամ բան է եղել։ Մի անգամից ծնող եք, ասեք, երեխեք ջան, եկեք աղոթենք այս մարդու համար, ավարիա է տվել կամ պատահար է եղել։ Տեր Հիսուս, ողորմյա այս մարդուն, օգնիր այն բժիշկներին, որոնք բուժելու են այս մարդուն, օգնիր այս մարդու ընտանիքին։ Երեխաները զգում են, որ իրենք բարի գործ են կատարում։ Երեխաները զգում են, որ իրենք մասնակցում են ինչ-որ մի բան դեպի լավը փոխելու համար։ Ինչ կլինի արդյունքում, եթե մենք այս ամենը անենք։ Եթե մենք այս ամենը անենք, ապա մենք ունենանք երեխաներ, ովքեր կիմանան ովքեր են իրենք, որովհետև իրենք կիմանան իրեն ստեղծողին։ Եթե մարդը չգիտի, թե իրեն ով է ստեղծել, ինքը չի իմանա ինքը ով է։ Բայց եթե մեր երեխաները ճանաչեն մեր Տեր Աստծուն, իմանան, թե մենք ինչու ենք քրիստոնյա ժողովուրդ, այսինքն Քրիստոսի հետևից իբր թե գնացող ժողովուրդ։ Ասում եմ իբր թե, որովհետև մեր ազգի մեծամասնությունը չի գնում Քրիստոսի հետևից։ Եվ սա պետքա փոխենք։ Բայց եթե երեխան իմանա, որ ինքը քրիստոնյա է, որովհետև ինքը գնում է Տեր Հիսուս Քրիստոսի հետևից, որ Աստծո որդին է, աշխարհի փրկիչն է, որ առանց նրա մենք կյանք չունենք, մեր կյանքը նրանով է, մեր լույսը նրանով է, երեխան ինքը կիմանա, թե ով է ինքը։ Երեխան ճիշտ կենտրոն կունենա իր ներսում։ Եվ այս ամենը երեխայի մեջ ներծծվելով, նրան կմեծացնի բարի, խոնար, համեստ, քաջ, ազնիվ, պատասխանատու անձնավորություն, որը կօգնի եւ իր ընտանեկան կյանքի մեջ, եւ ձեր ընտանեկան կյանքի մեջ, եւ իր ամուսնական կյանքում, եւ նա շնորհքով երեխաներ կդաստիարակի, եւ նա հավիտենական կյանք կունենա, որովհետեւ դուք որպես ծնող սովորեցրել եք նրան ճանաչել իր Աստծուն։ Իսկ եթե մենք սա չանենք, ապա Աստծուն ինչ ենք պատասխանելու։ Աստված ասելու է, ես ձեզ սիրեցի, ես ձեզ երեխա տվեցի, որպեսզի մխիթարվեք, ուրախանաք այդ երեխայով։ Ես ներդրում կատարեցի նրանով ձեր ընտանիքի մեջ, որպեսզի նրան ինձ ճանաչել սովորեցնեք, բայց դուք այդ գործը չարեցիք։ Դուք ընկաք մարմնավոր բաների հետևից, դուք ընկաք այս աշխարհիկ բաների հետևից, դուք ձեր երեխային չսովորեցրիք իր իսկական արարչի մասին։ Շնորհելի ժողովուրդ, սրանից հետո մենք ինչ պետք է պատասխան տանք մեր երկնավոր Հորը։ Ինչ պիտի ասենք։ Սա ասում եմ դες իհարկե, եթե դուք հավատում եք Աստծուն, ճշմարիտ Աստծուն, Տեր Հիսուս Քրիստոսին, Աստծո որդուն։ Եթե չենք հավատում, մենք պետք է ազնվորեն մենք ինքներս իրար հետ խոսենք ու ասենք, թե մենք ով ենք, ինչ տեսակի մարդ ենք, կրոն, հավատք ունենք, թե մեր ցանկություններն են, մեր հավատքը։ Հիմա ես եմ ուզում, ես եմ անում, չեմ ուզում այդ բանը։ Այս բանը չեմ ուզում, այս բանը չեմ անի։ Սա պետք է ազնվորեն մենք առերեսվենք ինքներս մեր հետ սիրելի բարեկամներ։ Խնդրում եմ մտածեք այս բաների մասին, սովորեցրեք ձեր երեխաներին աղոթել
որպեսզի մյուս անգամ հանկարծ այդպեսի բան չլինի, որ 100 երեխա լինի եւ հարցնենք, ասենք երեխեք դեզ այնց քանի հոգի է ամեն օր աղոթում Աստծուն ու ոչ մեկը ձեն չբարձրացնի։ Աստված օրհնի մեր ընտանիքներին, Աստված օրհնի մեր ազգին, Աստված օրհնի մեր ժողովրդին։ Խնդրում եմ հավատարիմ մնացեք Քրիստոս Աստծուն, որպեսզի մենք բուժվենք մեր վերքերից, կյանք ունենանք եւ պահենք մեր ազգը այս երկրի վրա եւ հավիտենական կյանքի համար։ Բարքոր եւ որդվով եւ հոգվին սրբով այժմ եւ միշտ եւ հավիտյանս։